Առաջին հարցը, երբ է պաշտոնապես բացվել Կոմստոր խանութ սրահ։ Պարս հարցեր ու առագություն։ Երեք մրցանակակիրները որպես նվեր ստացան հեռախոս, անլարական ճակալ և Powerbank։ Այս խաղարկության ակտիվ նոտայով էլ Գյումրիում բացվեց Կոմստոր խանութ սրահը։ Որակյալու բրենդային համակարգիչներ, հեռախոսներ, ականջակալներ և այլն, այն էլ ամենամատչելի պայմաններով։ Ոչ միայն Գյումրիում, այլև ամբողջ Հայաստանում Comstore AM-ը, Apple, Samsung, Lenovo և համաշխարհային շատ բրենդների տեխնիկան հանրությանը կներկայացնի ամենաշահավետ պայմաններով։ Սայդ Նովա 5 կոտորակ 7 հասցեում խանութ սրահը կընդունի իր գնորդներին։ Ունենք հիճակունքը նաև քաղաքականություն և կարող ենք առաջարկել ամենամատչելի կները ոչ միայն մեր քաղաքում, այլ նաև ամբողջ Հայաստանում։ Comstore-ը հանդիսանում է ներկայացված տեխնիկայի ուղիղ ներկրողը Հայաստանում և սա պատճառներից մեկն է, որ մենք ոչ միայն Գյումրիում, այլև ամբողջ Հանրապետությունում, եթե ոչ ամենամաչելի, ապա մաչելի առաջարկներից մենք ներկայանում մեր գնորդներին։ Համակարգիչների և նոթբուքների ամենամեծ տեսականին քաղաքում այստեղ է ներկայացված։ Վաճառքից բացի խանութ սրահում կմատուցվեն նաև ծառայություններ տեխնիկական ասարկությունների հետ կապված։ Իսկ եթե նախ ընտրում եք տեխնիկա, որը Comstore-ում դեռևս ներկայացված չէ, ապա այստեղ հնարավոր է պատվիրելու օրեր անց այն կհասնի սպարողին։ Ունենք բոլոր, գրեթե բոլոր համաշխարհային բրենդները, Apple, Samsung, Dell, Asus, HP եւ այլն, մեզ մոտ կարող եք գտնել ամեն ինչ, իսկ եթե չկա, մենք նաեւ կարող ենք պատվերի միջոցով վերել ապրանքը։ Ունենք եւ մանրածախ վաճառք եւ մեծածախ, այսինքն կարող ենք աշխատել նաեւ բիզնեսների հետ։ Ունենք համագործակցություն մի շարք փորձը արդեն նախքան բացվել է։ Լուսնի հակառակողմից մինչև նախնադար Comstore-ը Գյումրիում նաեւ նոր առարություններ է բերել։ Խանութի հաճախորդները հնարավորություն կունենան անվճար օգտվել Apple Vision Pro ակնոցից։ Սա իրենից ինչ է ներկայացնում, այսինքն ակնոց նոր սերնդի, որը կարող է տեղափոխել մարդկանց լուսնի հակառակողմից մինչև դինոզավրերի դարաշրջան, փորձել տարբեր խաղեր, եւ այս ամենը ինչը մենք առաջարկում ենք անվճար մեր հաճախորդներին, այսինքն գալով Comstore խանութ սրահ եւ գնում կատարելով հնարավորություն են ստանում օգտվել Apple Vision Pro-ից անվճար։ Գրագետ ու արեստավարժ թիմը կոգնի ցանկացածին ճիշտ ընտրություն կատարել, գործում է ինչպես կանխիկ, այնպես էլ ապարիկ վաճարկի հարմարավետ պայմաններ։ Comstore համակարգչների խանութ սրահում մենք կարևորում ենք հաճախորդի գոհունակ լինելը եւ կոմֆորտը, դրան զուգահեռ մենք ցուցաբերում ենք բարձրակ սպասարկում, հաշվի առնելով յուրաքանչյուր հաճախորդի կոմֆորտը մեր խանութ սրահում։ Գնային քաղաքականությունը Comstore-ում ամենահարմարն է լինելու ինչպես անհատների, այնպես էլ կազմակերպությունների համար։ Նշենք, որ խանութ սրահի նորություններին կարող եք ծանոթանալ Instagram-ում, Facebook-ում և TikTok-ում, որոնելով comstore.am։